Կիրակի Թուրքիայում բազմահազարանոց ցույցեր են եղել։ Ստամբուլի եվրոպական հատվածում գտնվող Բակիրկոյ հրապարակում ցուցարարները հավաքվել են ի պաշտպանություն հացադուլ սկսած մոտ 250 մանտարկյալների։ Նրանք կառավարությունից պահանջում են թույլ տալ քրդերի առաջնորդ Աբդուլլա Օջալանին պարբերաբար հանդիպել հարազատների և իր պաշտպանների հետ։ Ցույցին միացել է նաև ժողովրդների դեմոկրատական կուսակցության պատգամավոր Գարո Փայլանը։ Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը ժամանել է Աբու Դաբի, դառնալով արաբական թերակղզի այցելած առաջին պապը։ Նրան հրավիրել է Աբու Դաբիի թագաժարան կարգայածն Մոհամադ իբն Զայեդը։ Ֆրանցիսկոսը մասնակցելու է միջդավանական համաժողովի։ Պապի այցի առնչությամբ դպրոցները փակ կլինեն, որոշ փողոցներում կդադարեցվի երթևեկությունը։ Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոն ինքնահռչակ նախագահ Խուան Գուայդոին կոչ է արել հրաժարվել հեղաշրջման ռազմավարությունից։ Դոնալդ Թրամփին էլ հորդորել է սխալներ թույլ չտալ, մեկնաբանելով Վենեսուելա զորկուղարկելու Միացյալ Նահանգների նախագահի որոշումը։ Եվրոպան Վենեսուելայից մինչև Կիրակի արտահերթ նախագահի ընտրությունը պահանջում, այլապես կճանաչի Գուայդոյի լեգիտիմությունը։ Մադուրոն կոչ է անում Եվրամիությանը զբաղվել իր գործերով, ավելին նա իրեն համեմատել է Հիսուս Քրիստոսի հետ։ Ավստրալիայի հարավարևելյան Քվինսլենդի նահանգում հազարից ավելի բնակիչ է տարհանվել ջրհեղեղի պատճառով։ Մի քանի հազար տուն անցել է ջրի տակ, շրջանի բոլոր դպրոցները փակվել են։ Մինչև այս ժամը փակ էր նաև օդանավակայանը։ Սոնա Աղբալյան, լուրեր։